Հաղորդման աջակից Pass Record ձայնագրման ստուդիա։ Իսկ դուք երբևիցե մտածել եք այն մասին, թե այս կամ այն գործողությունը ինչպես եք անում։ Ինչպես եք պարկում քնելու, ինչպես արթնանում, ինչպես ուտում, ինչպես խմում եւ այլն։ Դրանք պարզ առօրյա բաներ են։ Ինչ կան հարաբես մտածելու, երևի կասեք դուք։ Իրականում դրանց մեծ մասը այնպես չի արվում, ինչպես դուք սովոր եք անել։ Եվ այսպես ներկայացնում ենք առօրյա մի քանի գործողություն, որոնք ձեզնից շատերը համոզված ենք, սխալ են անում։ Գնացինք։ Սմարթֆոնը քնից առաջ։ Մենք գրեթե համոզված ենք, որ ձեզանից շատերը քնից առաջ խորասուզում են հեռախոսի մեջ։ Մարդկանց մի մասին դուր է գալիս հարմար տեղավորված վիճակում հետևել Facebook-յան նորությունների անցուդարձին, ոմանք պարզապես սպասում են կարևոր նամակի, ոմանք էլ քնից առաջ պարտադիր փորձում են սիրելի խաղի հերթական փուլը հաղթահարել։ Իսկ հիմա պատասխանեք, քնում եք արդյոք դուք։ Փոխարենը վատ քնի արդյունքում ձեր օրն է ձախողվում։ Առաջանում է ստրես, խանգարում նյարդային համակարգը եւ այլն։ Իսկ դուք մեղքը բարդում եք լարված աշխատանքի վրա։ Այդ իսկ պատճառով խորհուրդ ենք տալիս, քնից առաջ պարզապես սիրելի ամսագիրը կամ գիրքը կարդալ, ոչ թե խառնել հեռախոսը, նրան էլ թույլ տվեք մի քանի ժամ հանգստանալ։ Տաք լոգանք։ Համաձայնեք, ձեզանից շատերը սիրում են ժամերով հանգիստ վայելել տաք լոգարանում, նամանավանդ երբ սուրբ փողոցից վազում եք տուն, չէ՞ որ սա իրական վայելք է։ Իրականում այս վայելքը կարող է վտանգավոր համարվել ձեզ համար։ Հիմա հաստատ մտածում եք, որ մենք այստեղ հիմարություն ենք խոսում։ Էշիցու։ Հա, հաստատ։ Չէ՞ որ լոգանքը մաքրության, լավ ինքնազգացողության ու դրական տրամադրության գրավականներից է համարվում։ Իրականում հարկավոր է ավելի քան ուշադիր լինել այս գործում։ Տակ լոգանքի չարաշահումը ծանրաբեռնում է սիրտն ու արյունատարանոթները։ Հետևաբար լոգանքի տևողությունը պետք է լինի 20 րոպեից ոչ ավելի։ Տեղին է նաև իմանալ, որ երկաթև լոգանքի հետևանքով մաշկը ժամանակից շուտ է սկսում ծերանալ, այնպես որ եթե չեք ցանկանում ժամանակից շուտ տատիկի կամ պապիկի վերածվել, ապա լոգանք ընդունելիս ուշադրություն դարձրեք ջրի նորմալ ջերմաստիճանին։ Գազերի պահում։ Այդ ես չեմ։ Դե խոստովանեք, ում է ցանոթ այս անհարմար իրավիճակը։ Դուք նստած եք դասի կամ հանդիպմանը կամ էլ գտնվում եք մարդաշատ վայրում, ու հանկարծ զգում եք, որ շատ շուտով անհարմար իրավիճակում եք հայտնվել։ Բազելով հասնել զուգարանն ամոթ չէ, ինչպես ձեզնից շատերը կմտածեն։ Զուգարան եմ ուզում։ Ասեցի տակը տարա։ Բայց գազը թողնելը իրական խայտառակություն է։ Իսկ դուք տեղյակ եք, որ գազերը պահելու դեպքում այդ ուսվածությունն ու սպազման անխուսափելի են։ Շատ բժիշկներ հաստատում են այդ փաստը։ Հաշվի առեք նաև այն, որ գազերի պահման արդյունքում ի վերջո վերջն ավելի աղմկոտ կլինի։ Ատամի մածուկի քանակությունը։ Հիգիենային հետևող յուրաքանչյուր մարդ օրվա ընթացքում առնվազն 2 անգամ մաքրում է ատամները։ Իսկ հիմա կենտրոնացեք ու փորձեք հիշել ձեր ատամի խոզանակն այսօր առավոտյան։ Հիշեցիք, որքան մածուկ կար նրա վրա։ Եթե այն ծածկում էր խոզանակի ամբողջ մակերեսը, ապա շնորհավորում ենք ձեզ։ Դուք պարզապես գովազդի զոհ եք դարձել։ Եթե ուշադրություն դարձնեք ատամի մածուկ ներկայացնող ընկերությունների գովազդներին, ապա դրանցում խոզանակի մակերեսն ամբողջությամբ պատված է մածուկով։ Հարցրեք յուրաքանչյուր ատամնաբույժի, թե որքան ատամի մածուկ է հարկավոր ատամները մաքրելու համար։ Նրանք ձեզ կպատասխանեն, որ դրա քանակությունը կարող է շատ քիչ լինել։ Ի վերջո, ատամի մածուկի առաքելությունը մարդու կյանքում բերանի խորոչը անանուխի էֆեկտով պատել չէ, այլ ատամները մաքրելը։ Իսկ հիմա ասեք, կա թվարկվածներից մի կետ, որ առօրյա կյանքում ճիշտ եք անում։ Եթե այո, մեկնաբանություններում ավելացրեք, թե որ կետն է դա։ Չմոռանաք նաև սեղմել լայք ու բաժանորդագրվել մեր ալիքին։ Ձեզ հետ արգամությամներ, կհանդիպենք։